Սոնան ընդամենը 3.5 տարեկան է, չնայած փոքր տարիքին նա շատ դժվարությունների միջով է անցել։ Սոնան տարապում է ԴՑՊ, այն է մանկական ուղեղային կաթված հիվանդությամբ։ Այս հիվանդությանը բնորոշ են մտավոր ու հենաշարժողական համակարգի խնդիրները։ Սոնան վաղաժամ է լույս աշխարհ եկել։ Որ հարսի վիճակն էլ չէր, հա, հարս երեխին ուշադրություն չդարձել, երևի մի 4 ժամ։ Եթե 4 ժամվա ընթացքում ես Երևան եմ տարել երեխին, ասին եթե 4 ժամվա ընթացքում երեխին թթվածին էին ներարկել, երեխեն ոչ մի պրոբլեմ չէր ունենա։ Իրանք ուշադրության կենտրոնում չէր, հետո գնացի արդեն մոտեցա տեղ երեխին, կենթանի նորմալ երեխա էր էլի։ Փոքրիկի մոտ հիվանդությունը հայտնաբերվել է 9 ամսականում, մինչ այդ, ինչպես մայրն ու տատն են պատմում, երեխայի շարժումների մեջ արտառոց ոչինչ չեն նկատել։ Գրկում էին կան թաթրվռում էր, բան չենք էլ նկարներ ունի հետ դեսկում դրած, որ նայեք կտենաք, որ ինքը վիճակը ոչ թե ինչ է լավ, ինչ չէ լավ, էդ էլ չհասկացանք։ Բայց մինչև 6 ամսական երեխը նորմալ երեխա էր, էլի թռվռեր, բան ամեն ինչ հասկաներ, խոսենք, բայց չնայած մի հասկացողության հիմա խոսք չկա, ամեն ինչ հասկանում, լրիվ, լավ որ հանկարծ վիրավոր է, ժամերով կլացի։ Չի կարում նստի, չի կարում իրան ինքը ինքնուրույն քայլի, ուտել է իրա մոտ պրոբլեմով, շատ մեծ դժվարությամբ ենք ուտացնում։ Սոնան ապրում է իր մանկությունը հարազատների ջերմ սիրով ու հոգատար վերաբերմունքով շրջապատված։ Մայրն ասում է, որ մեկ րոպե անգամ նրան մենակ թողնել չեն կարող, որովհետև բնավորությամբ անհանգիստ է և անընդհատ շփման կարիք է զգում։ Սիրում է, որ իրա հետ շատ զբաղվեն, երեխեքի հետ խաղանի, մեծերը զբաղվեն հետը, չի սիրում մենակ մնա, ասենք, որ մենակ մի քիչ թողում ենք, գործենք անում, չի մնում էլի լացալը։ Հիվանդության հայտնաբերման առաջին իսկ օրից ծնողները ձեռնամուխ են եղել երեխայի բուժման գործին։ Տարվա մեջ մի քանի անգամ երեխային բուժման տանելը պարտադիր է, որպեսզի բժիշկները կարողանան դրական արդյունքի հասնել։ Վարժություններ են անում երեխին, տարբեր տեսակի, ձեռքերի մատներից, ոտների համար, հարթաթաթություն էլ դեկա իրա մոտը, ոտների համար ասին, որ բան պետք է հագնի, որ այդ հարթաթաթությունը էլ իրա մոտ զվի, էդ էլ ոնց որ կոշիկներից է կախված բան։ Օրթոպեդիկ կոշիկներն այսօր թանկ արժեն։ Սոնայի մոր Գայանայի խոսքով իրենք գիտեն, թե որտեղ կարող են պատվիրել այդ կոշիկները, սակայն գումար չլինելու պատճառով այս ուղղությամբ որևէ քայլ անել չեն կարողանում։ Չեն կարողանում նաև երեխային հերթական անգամ բուժման տանել, որովհետև բուժման յուրաքանչյուր 10 օրվա համար այս ընտանիքին շուրջ 80,000 դրամ գումար է հարկավոր։ Ճիշտ է, ասենք գլուխը զվերել չկալ է, որ ասեմ ինչ որ մեկից մի օգնություն բան, ասել եմ չէ, ես մեր ուժերով ամեն ձևի ամեն քայլի կդիմենք, մենակ մեր երեխեն առողջանա, բայց դե որ ես պահին էլ հնարավորություն չունենք, արդեն 2 ամիս ուշացրել ենք։ Փարսոյանների ընտանիքում ոչ ոք չի աշխատում, երեխան 18,000 դրամ հիվանդության կենսաթոշակ է ստանում, ընտանեկան նպաստի գումարն էլ 21,000 դրամ է։ Սա է այն ամբողջ գումարը, որով ստիպված են ապրել հոգալ կենցաղային ծախսերն ու բուժման տանել երեխային։ Սոնայի տատիկը Տիկին Սոնյան վստահեցնում է, որ բուժումը տվել է իր դրական արդյունքը և այն շարունակելու դեպքում երեխան գոնե մասամբ կտեղաշարժվի։ Ուզում ենք, որ մեր երեխեն թեկուս քայլի, թեկուս քայլի, գիտենք, որ ընթացքում հաշվանդամություն իրա մոտ պտի մնա, բայց գոնե ինքը կարենա իրա ղեկավարի, էլ ինքը կարենա իրա հացը իրա ձեռով վերցնի ու էդ ամեն տանջում, թե չէ, էդ ամեն գիտենք, որ երեխի մոտ պտի մնա այդ բանը։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։